Բարևձեք, ինչպե՞ս եք, ինչպե՞ս եք, ամեն բան լավ է, ողեք, ամեն ինչ լավ է։ Աх։ Ах, ах, ах։ Ինչեր գလာ գոր։ Ելա։ again nerogutyun khndframgor because liver spotis veratsuts' ch'it'alis inch'vor marti inch'vor terbus biz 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 dum man mit'chem sirum հը մայ խադել դրեցինք մեր պատեին կներեք որ ցած կատակ դրամադրությունը որտեվ չի կարելի արդեն ցած լուրջ դրամադրված մասնագիտաբար արտնանում եմ որովհետեւ մասնագիտաբար վերաբերվում շատ հարցերի մեկ էլ մեկ էլ գլավ ենի լայվը բայց ստրանի հի ց լայվը գեղտասագինանում մենք չեն կարա էլի ցած ցած ասենք keeping up with the pachinian zeli since Онц թե մենակ ձեր մոտորնա՝ յուղած։ Անտեսեք, մեր մոտորն յուղն յուղած է այսենց։ Ամ սկսում եմ այ այս երքա։ Այսան այս alın չիկների, հրաչիկների, անուլիկների, նիկոլիկների թեմաների ամպերը ծրողներն էին։ И с неведомой страны. К нам спешат и опять бегут куда. Գիտգոսն է։ Իգրան Ավինյանի չերա ժարված ժողովրականի։ 8 ապստիծ է зі звезда։ Աներձակից բառնալիքը Վանեցյանի դեմ։ Ահա հավատա։ Արցախի շուրջ գտարող շատ հետաքրքիր կարևորին դարձումներ, որոնց մասին Երևանը լրում է։ Ահա հավատա։ Մեկ այլ բարչապետից live-ի վրա live-ը մարդը հետ է մենք շուտով նույնտեղ գուսանը նա երկրած կներ միջև հիմա։

Դավայցը, դավայցը, Աննա Օփիան, Երևի ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյան։ Հիմա sense, պատկերի ամբողջականության համառերկայացնան, որ պարոն Հակոբյանը, Ralph Lauren-ը հակել, ու երևի է տարելա <th>ի սկզբի օրերին, որտեւ այն որ այն որ առաջին սկզբի պարկեվա վճառներին, որտեւ հիմա այդ սառոջկայի վերևի օձիկը, վերևի կոչակը ինքը ինքը չի գա sense, էլի, ինքը չի գա։ Էմ բայց ինքը ոթ լաուրն անցց կանգնած է բան, այդ իրա սիգարետների կանտրաբանդան չի ռուսաստանը բռնել, այդ իրանց ազգական պեկի ներկայացիչները չի որ երեկ նորություններում ուզել են ջրել, ու այսօր այնն ասել է մենք ճունենք արտակար գիրադրության պայմաններում ի՞նչ է, ինչ որ արտակարը ըստ որ չևեր ներ իր կանացնող սամայլոտներ, գիտեմ որ ճունեք, բայց այն չի որ չեք կարավարց եկել, ու ասենք եթե ձեր հարց է սամայլոտի այս հետաքրքիր կանտրաբանդի ամբողջ պատմությունը հիմա Լուբյանկայում ինչ որ է تنس ալարկոտ ձևով կորոնավիրուսի հրաշքների մասին մտածող դյաջ գեներալի Սերգանինա դրած այդ նշանակումը որ այդ certainity-ն է որոնք դուք կատարում եք Վարթուշցիայի համար որը շատ ժգայնացած է ովետև իրա կոմունալները ոչ մեկ չի վճարելուի ինչ կան է լայվ Նիկոլա անի em em չի կարողանալ ուջիրեք այս պատմությունը հիմի էս էս Ablakay-ով սկսեցինք մի էսրան ստեղծած ամպերը պիտի ծրանք էսի Ալենը մալենը մալենը Ну, в общем, պետք էս ֆիլտրիզացիան անեմ, քանի որ ես Հունաստանում եմ ապրում, որոշ մարդկանց նեռվերի վրա ասում են, որ Հունաստանից տահ այդտեղից խոսում եմ, պետք էի չէ Հունաստանի գարունը սիրուն է, գարունա, բայց այդտեղ ուրեմն սենց ամենասիրածս ձեթը ինքը շատ զտված, ձետնա։ Հիմա ես սա կեղտեր է, պետք է ջրի երես անեմ, որ մեք մակուր բաներից խոսանք ու մաս մակուր, ամենա մակուր, ամենա զտված ձեթը ես ամբողջ այս պատմության մեջ՝ դա Արցախն է։ Okay. Գնացինք և adekvat ներխմբի անդամ Արթուր Դանիելյանի միջև հաստորեն ծեսստիքեր տեղի ունեցել եւ ուղղակի եթեր միջոցով նա վանա Սիմոնյանը որոշել է Շատ յոգայի դասատու ունեի, սենց բան է, այնպես որ կանգնում ես այդ յոգայի պոզիցիաներով, մոտենում ես ու լասում եք, excusez-moi, vous êtes constipé. Սա դեդուկ ֆրանսերեն հասկացող մախտիկ եք, չի Աննա Հակոբյան եւ Իղի իղպայ, Պաղոն Հակոբյան, ne vous êtes constipé, սա շատ constipé վիճակում է constipéը ֆրանսերեն թարգմանվում է constipation-ը անգլերեն, այդ նշանակումը փորկապություն հայերեն, որ կուզենայ գնալ, բայց չեք կարող։ Դամասներ հայտնեց։ Ինչ տեսակ է դուք, ինչ գնահատական կտաք այդ իրավիճակին։ Նույնն է փարգստոցում գտնուող անտիկոգմից Թագստություն գտնվող անտիկոգմից Թակնվող անձը, որ Տեղվատիկանի պատվալներում նավայծը Ուղորթված գործողություններն միանշանակ։ Ահա, միանշանակ ուղորթված գործողություններ են։ Թակնված անձը ազգային ժողովի փոխոստնակին ասել է, «Այեր կգնաս ու ընդիմախոսի ERES-ին բոքսով կխփես, no sorry, գլխով է խփել»։ Ինչու՞ հաթոցակերել բնականաբար, օքեյ։ Մի նշանակ, որով էք, որ մենք սաղ ընտանիքով կլեաուզիկ սատկում ենք, առաուդիտիկուն զարթնում ենք, ենք կու վրա պատի կլեաուզա գրենք, պիտի Վանեցյանի վրա գրենք, պետքա Միկալ Մինասյանի վրա գրենք, մեր սիգարետների պատմությունը պիտի ծրենք, короче, спонդերի պատմությունը պիտի ծրենք, Նիկոլի Կերես գրպաձը պիտի ծրենք, Նիկոլի Եշությանը պիտի ծրենք, այն որ Նիկոլի կորոնավիրուսով արդ հասարակ ճիզ բաղվել պինց հետով փիվեր թխտորով էր մերածնում, այդ պիտի ծրենք։ Իսկ ամեն ամեն ամենա կարևորը մենք պետք է ծուրենք Լավրովի թեման։ Ինչ ձևով ենք ծրում Լավրովի թեման, եթե ոչ նախկիններինքը վրբելով։ Давайте Ձեր յետո՞ւմ է։ Ձեր յետո՞ւմ է, ասեմ։ Գարքին հաղորդման մեջ մի դրվակ կա, որ ասում է մարից մոդելում են մեր տները։ Գարքին հաղորդման մեջ մի դրվակ կա։ Ահա, ես այդտենց երկիր չգիտեմ, որտեղ ազգային ժողովի ներկայացիչները ցիտում են սիթկոմներ, այ այ էս սպլինտուսային մակարդակ է, լի՞, ես այդտենց գեղալ չի էլի, դաժե ես չգիտեմ, գեղում երևի մի հատ այդտենց լкված պապուտենից հեռու 100 կայլ գտնվող туалет կան դե պատերին ինչ որ բաներ ագրած որ կարգին հաղորդումից ինչ որ էպիզոդն է ինքը ոնց որ այ եթե նստած լինի ոչ թե ազգային ժողովում կը պատերի վրա գրած նկարթում Հը? Ըը, ինձ զգում եմ, որ վտանգը արդեն մտոչել է իրենց։ Վտանգը մտոչել է, իրանք զգում եմ, որ վտանգը մտոչել է իրը։ Ամմմ, հլայցիկ ջան, ես գիտեմ, որ դու մեծացել ես, մեծ տղայ դա ես, ու պաշտպանության լավագույն ձևը հաճակվելնա, բայց իսկականից դու հենց քիզ որ հաճակվես հասկանում ես, ասենք որ, որ ասեն Խովովայից Էկոմիլիարդ վոտտակես մնացել, այսինքն Էկոմիլիարդ փողի տակես մնացել, իսկ իավ ապրանքես արեբանից կոմենկոմ, հիմի դու դա ցチールու Ա ուղում է Սիրակը ուրիշ Ծադյանեի վրա այս ցույցը Ես հոչակարքի մեջ չգիտեմ իրենց այդ հոկեվարքի մեջ կյանք դու դու քո փեսու լայվը ընդունել ես հոկեվարքից ասի ասում հոկեվարքը ասիր բանի ես փեսը լայվերը տեսել ես քիչամանում 24/7 ռեժիմով կամերան բացի մենք իրան խռալնալ դաշտ ենակ հասկանում ես այ այդ վիճակին ես խռալնա շատ նուրբ ձևով եմ ասում որտեվ կարող է գայ այդ արտագնացություն մի անա իր հետ է տես լայվ անենք ու պատերի վրա դասներ կարդանք tap tapuknerin khuligan khuligan ya khava dekvatne tap tapukner ek khuliganner ek duk voch te he he hpart khagakatsi tap tapukner ek khuliganner ek es kare dzis hrach as yaraz data vetcheri wan megutsyan kan khabarqats vabshi hargeptinka hrash jogir inka sigare danogh berogh inka itok tvoq tqah hrash na pe lubanka iravorov gortsk es pay momentov baneren ines kichut sot portsumer ararel baneren askan askan dasadrank he yegel anes monyan negatman Was it a sadrunk against Allen Simonyan the saint? Եղջերու։ Անմիմնուոր։ Ահա այո էլ են։ Ալեն Սիմոնյանը ողջ ղերությունն ապտմեց։ Ալեն Սիմոնյանը ապտմեց ողջ ղերությունը։ Արթուր Դարիելյանը չպատմեց ողջ ղերությունը, Կոստանտին Տնակալյանը չպատմեց ողջ ղերությունը, Նարեկ Սամսոնյանը չպատմեց ողջ ղերությունը, ոչ մեկ չպատմել է մենակ հրաչնապատմել Ալենի տված խոսքերով, օքեյ։ Այս այս կյանքում մենակ մի հատ ավտարից հետ գա իրանց կյանքում Ալեն Սիմոնյանը հենց որ բանը ասում, ուրեմն ճիշտ բան է։ Ակնհայտ սադրանք է, ակնհայտ։ Եթե ակնհայտ սադրանք է ու դու այնտեղ չես եղել ու հետո սահքամերաները գողացել եք, որ հանկարծ այդ ակնհայտ սադրանքը հանկարծ շատ ակնհայտ ձևով new spill վորսախ աշխարհը տեսնի որ ակն հայձևով սադրանք է աղել որտեվ մարդկան նկարել է այակջելի ու քոալեն սիմոնյանի առաջին ճակը կոնկրետ այս բայի դրությամ քրակ առիչի վրա նստած ու այսպես բայթելու իա։ Okay։ Մհմ։ Ու դա նորից եմ կրկնում։ Չի ու նորից եմ կրկնում։ Ապե դու նորից գնա Նիկոլին քրկնի հրաժարական տալու ճիշտ մեխանիզմները որտեվ այս մերսաղ ազգի մեջի գլխավորագույն դեպիլները դուք եք ընտանյոք անդերց։ Դա։ Զգացվում է թե քամին որտերից է քչում։ Թո կար հրաճի զգուն որտեղից է փչում քամին Ինչո՞ւ է նպաստել են դրան նա Տառում է հրաճը Գիտե՞ք ինչի է զգուն քամին որտեղից է փչում Ո՞տեւ սառըծրել են հյուսիսից է փչուն քամին Մեջը սիգարետի ծուխ կա կ્યાં ցիկայետի հոտեր կա բան այնտեղ Թոնյանի վերջին հանդարտությունները կապված Միքայել Մինասյանի հետ Շատ արդ Շատ արդ Ազգային ժողովի ամբյոնից երբ որ Օլենս Միանը խոսեց Այդ մարտու համար prawzapəs առանց այնը ներդեղը գտնվող հա 택ստոցում <դդդդդ> ներդեղը գտնվող հա 택ստոցում <դդդ> <մարդում> աշխանող աշխանող մարտու համար հավանականին <դդդ> սավոտ է եղել ալ Ալեն Սիմոնյանի արած հայտարարությունները ազգային ժողովի անդամից էսի դեբիլա կյանք ձեր արածը ոչ միքի չի սփռնում դուք հասկանում եք Ձերս կляուզանeres դու տեսնում ես ինչ տոնայինությամբ եք megen ձեր մասին խոսում դու հասկանում ես որ դու ազգային ժողովում նստած ես այս ես вообще իմ ժամանակա դրամա դրում կանման حيവանի մասին խոսամ որտեւ դու ինչ որ մեկի աղբել ես ով որ խոստացել որ է որ իր հետ կոֆե խմած մեծածած եւ եւ այլն եւ այլն բարուրով իրար հետ չի գիդեմ պամպերս փոխած կերպարները իշխանությունում աթորներ չեն գravel դու հասկանում որ դու չես հասկանում ոչ մի բանից Դու հասկանում ես, որ դու պիտակավորում ես մարդկանց, ովքեր հազար գլուխ քեզանից բարձր են, որ նույնիսկ ինք համառ, որ պես մասնագետ, ահա որ տխրեցնող է, որ ես իմ երկրի իրադարձություններին անդրադառնալիս, պետքա այս հիմարությունները, որ դու բարբաճում ես, ինչ որ քաղաքական կշիրտալով, ինչ որ մեկնաբանեմ, այս ապուշությունը, որ քեզնից դուսա գալիս Այդ самоլետը կանտրաբանդայով, կապված է քո հետ։ Ռուսական կողմը խնդրել է դատարք Իգնատի Ռի փոխարեն հայերին տեղափոխել Հայաստան, հետո լսնեզ, դու քո սիգարետները լցնես, դու էդել չես համաձայնվել։ Դուք էս ինչ մի կրուցիտներով եք ընտանյոք հանդերձ զբաղված ու դու գդրիևըս չեք պատասխանել Լավրովի հայտարարությանը։ Բակու Սահակյանը այսօր պատասխանել է ու այսօր Բոլոր լրատվականների, բոլոր լրահոսների գլխագներուն պետք է լիներ Բակոն Սահակյանի հայտարարությունը։ Բայց դուք դա ջրում եք Գերագույն գլխավոր ԺԵԿի օֆիսի վերածելով Հայաստանի Հանրապետության Վարչապետի ինստիտուտը եւ Ազգային ժողովի ամբիոնը։ Ազգային ժողովի ամբիոնից Ազգային ժողովի փոխոսնակի Բերանով հնչելեն հայ հոյանքներ։ Դու ազգային ժողովի պատգամավոր ո՞ր քրշու ես բիզնես։ Հասկանում ես։ Շատ ģեր կարևոր դաշնակից երկրի տարածքում ո՞մ հետ քո անտերձակ ախմախ։ Փեսեն քո անտերձակ ինչե՞ս։ Ո՞նց է անվանվում, որ ի քրոջ մարթը, ոբշե։ Քո ախմախ փեսեն Գազպրոմի եւ ռուսական երկաթ գծեր ընկերության հետ հայկական համագործակցության աշխատող ընկերությունների դեմ։ Հավայի դուքտա գործերաբացել, ինչի հետևանքով բարձրացրել են կոմունալ ծախսերի գները հայաստանում գնանով ավելի շատ է բարձրանալու։ Դու այս ամեն ինչը ծրում ես այս քո ռամբուլիկ տվար հայացքով։ Նշանակում է, քո քրոջ սիրած նորմալ ցանկացած երկրում լիներ Սինգապուր թե Շվեյցարիա։ Քո արկավիճակում, քո իրադրության մեջ հայտնված թե դու թեն դեպիլ ալենյա Պետքա հրաժարական տայք եւ գնայք։ Արհասարակ գո անտեր Քոփեսեն։ կո Կորոնավիրուսի massin տեղեկացված լինելով հանդերց։ Փողոցներում վիրուսը հակահիգենիկ ձևով տարածելու առումով նա պաստել է, խթանել է կորոնավիրուսի տարածմանը հայաստանում այնպիսի տեմպերով, այնպիսի մասշտաբով, որ ցայրը դեռ չի երևում։ Չէเรում երբ ենք մենք այդ պլատոյում հայտնվելուն։ Պլատոն դա մի բան է, որի մարդը պլատոնի հետ կապ չունի, ինքը էլի ֆրանսեր են բարը լատիներենիցա գալիս։ Դու պետքա դա ուսումնասիրես հիմա, որ հայացքը այսքան ռամբուլիկ չլինի։ Believe me, երկու այդ բարը, Constipé, Plato, այսօր սովորես մի քիչ կարողա IQ-ը երևա աչկերիտ մեջ։ Դուք անելիք չունեք մեր իշխանություններում։ Մենք չենք կարող քաղաքական օրակարգեր քննարկելիս Հայաստանի տարածաշրջանի առումով ստիպված լինենք այս մակարդակի հետ դեմ հանդիման կանգնել։ Ես չեմ կարող ձեզ քննարկել Իրանի, Իսրայելի, Սաուդական Արաբիայի, վերջիվերջո Արցախի եւ Ռուսաստանի դաշնության ընդ համադրության մեջ։ Դա նախ եւ առաջ մ, ոնց այստեմ դու վորակազրկումը իմ մասնագիտությունը Եվ հետո vorakazrquma իմ հայրենիքում քաղաքագիտության ընդհանուր մակարդակը։ Դուք չեք կարա այս աստիճան դեղին մամուլ լինել ամբողջ ընտանիքով հանդերց։ Ձեր անգյալը չի պատասխանել Լավրովի ուղիղ դիտակետային, այսպես նշակետային ուղիղ հայտարարություններին։ Ձեր ԱԳՆ-ի հայտարարությունները Լավրովը դրելա ու ստակացրելա։ Ադրբեջանում հայտնվել է Ղարաբաղի ընտրյալ ներկայացուցիչ, որը Ilove's Ադրբեջանի ԵԽԽՎ-ի մշտական կոմիտեյում պատվիրակության անդամ է։ Այսինքն ունի լեգիտիմություն։ Այսինքն հաջորդ անգամ, Ձեր ԱԳՆ-ն երբ որ նստի Արցախյան հիմնախնդիր խոսի, այդ տվարը ինչ որ իրավասություն ա ունենալու։ Ինքը լեգիտիմացվել է, ինքը ինչ որ բան է Իրանից ներկայացնում։ Դրա հողի վրա դուք պետքա հրաժարականներ գրեք, թե որովհետև մենք հայ հoya խառը բրոնզ կանարտեր ու սենց լայվեր ու քննարկումներ, թե ինչա նշանակում քաղակի տղա ալնել, որ չի կարի քաղակի տղայի դեպքում ես քաղակի տղայից պիտի fake-ով վրից չգազդու, պիտի սենց պագոն, թե առանց այնս սենց քննարկումներ, ես հասկանում եմ, որ դա շատ կարևոր է Երևանի, Արորիայի համար, որ այդպես անդիմությունը ամեն ինչից պետքա սենց կախվի ու գա եւ այլն եւ այլն, բայց Ինքան է իջել մակարդակը։ Հասկանում եք, եթե մենք ունենայինք խաղաղ տարածաշրջան, կարելի էր ինչ որ կերպ հանդուրժել, ինչ որ կերպ ներողամիտ դտնվել, բայց մենք չունենք դա։ Մենք ունենք օրեստորե թեժացող տարածաշրջան, տարած հենց 3 մեզ ռմբակոծել է։ Այնպիսի զենքով, որը չի օգտագործվել 2019-ից է կողում։ Մենք ունենք Մամեդիարևի հայտարարություն։ Մենք ունենք կոնկրետ գործընթաց, որի տրամաբանական ավարտը լինելու է ստորագրություն մի փաստաթղթի։ Ու ասեմ ձեզ, կորոնավիրուսը կապ չունի առհասարակ, թե այս ստորագրությունը կլինի թե չէ, առհասարակ կապ չունի։ Այսօր ես Կարտացիա գն վեբսայթում միջազգային բարենային գազօկերպության հետ ինչ որ բան են արել, համաձայնագիր memorandum of understanding, փոխհասկացության մեմորանդում են ստորագրել Արցած քարքով։ Դուք հասկանում եք, որ մենք իրավունք ունենք Արցախյան հիմնախնդրից շեղվելու։ Դա մեր անվտանգության գերխնդիրն է։ Դա այն խնդիրն է, որը բոլորիս պետք է միավորի։ Ես ես չեմ հասկանում, այլ ոնց կարելի է այս այս հիմարությունները ու հի, այս այդ լուրջ դեմքերով ամբողջ իշխանական մամլո միջոցներ Այսօր փորձագետներ են ելել, որոնք ուզում են ապացուցել, որ adekvatները դրանք վաշիստական գաղափարախոսության կրող մարտիկ են, որտեւ իրանք հանդես գալով հայոյանքի մշակույթի դեմ իրենք եւ խթանիչ են հանդիսանում հայոյանքի մշակույթի։ Արա դուք ձենից չեք ակամաջում, արա եկա մարտիկ, ամբողջ հերուստա ժամեր դรามադրեք այդ տուֆտոլոգիայի մասին։ Այդ<table> պես ախմախի ստատուսը այսօր, որի փթե բրոնզկներով ու չգիտեմ ինչերով հարցեր չենք լույսում Հայաստանում մենք դեմ ենք բռնության։ Ուաճյոմ, արա։ Արդա դուք ձեր քփուր քեաֆարի ինստիտուտով եք եկել իշխանության, այդ Սորոսական գունա որ հեղափոխության ինստրումենտ է, օգտագործվելը որպեսի հայտնաբերվում հայտնվի նոր կատեգորիա։ Հայ հայող, հայքին, ընդ որում սեռական հայոյանքներ տվող։ Ինձ ինչքան հայոյանքներա գալիս, իմ inbox Ձեր fake-երից, փոակներից պետությունը իրանց բոլորին վճարում է։ Կոկոնջան, դու այսօր լայվ էր ես մտնում, ասում ես չես կարողանում դեղորոշել սոցիալապես անապահով ընտանիքերին, որբեսի իրենց ինչ որ վճարումներ կատարվի եւ այլն եւ այլն, բայց դու շատ լավ կարող ես դեղորոշել ամ բոլոր fake-երին, ովքեր զբաղված են մենակ քորեայցինգը պահպանելով։ Էսրանովս բաղվում պետությունը, Ձեր ձեզնից պետության հոտ չի գալիս։ Ես դիտել եմ Վանեցյանի հartzazrutyce Իրանից պետության հոտ ա գալիս։ Ես կարծում եմ Միքայել Մինասյանի գրածը Իրանից պետության հոտ ա գալիս։ Ես լսում եմ Սերս Սարկսյանի հայտարարությունը, իր հայտարարությունից պետության հոտ ա գալիս։ Ես լսում եմ, կարծում եմ Ռոբերտ Քոչարյանի Հայտարարությունները իր բանտախցից որտեղ ինքը գտնվում ապորինաբան, իր հայտարարություններից պետության հոտա գալիս։ Ես նայում եմ դաշնակցության հայտարարություններին, պետության օտա գալիս։ Ես նայում եմ ինչպես է ԲՀԿ-ն ողնում քաղաքացիներին, անկախ թե դուք ինչ գրողուս եվ ջանդամով եք զբաղված, ընդեղից պետության հոտա գալիս։ Միակ տարը, լրիվ մատի անեկդոտի պես, որից չի գալիս պետության հոտ, այդ ձեր շարունակաբար ան փորձունակ, ան գործունակ տխմարագույն ապուշ դեղին մամլո մեթոդներով մեր մտնոլորտը պղտորող այս մեթոդաբանությունն է։ Դուք եք ձեռնարկել հայհոյանքի մշակույթով Կարակական իշխանություն պահելու ինստիտուտը Հայաստանում դուք եկած վալտին փրողները ցնոտներ ջարթողները ձեր անունից են հանդես եկել երեք հեղափոխության պահպանակ հանդիսացող լացիրակները ովքեր նույնիսկ համազգեստուն են նշանակում այդ համազգեստի համար դรามտը բաճարող կա ովքեր ալամ աշխարհին ելուր հայհոյում են բոլոր նրանց ովքեր հանկարծ ինչ որ իրանք վարչապետ են ինչ որ բանկ ասեն ես եմ ասում ասում են from the land of demokratia i s երկրից եմ ասում համբալներ ու ես էս համբալ եմ անվանում որովհետև դուք վճարովի եք Ո՞տ է մի փոքր պետություն մի եկա ինք հազարամյա պատմությամբ այսօր բաշանված է այնքան խմբերի էլ արև մտա մեծներ, էլ գնանք ռուսաստանի բացինքի տակ կամավոր հիմունքներով մտնենք։ Էլ չգիտեմ գնանք կտտնենք սրանից տեղից ղերքա, էլ չգիտեմ հանրային խորհրդի լացիրակամտա որ 10 հտկուսալցությունա փոխել, գαλλիս վայրահաճումա։ Վազգեն Մանուկյանի պես կերպարի դեմ գործի չի դեմ, որ պետքա իրենց živoy մարդու պետքա պատվանդանի որով տանենք բերենք, ամենտեղ ու իրենց սովոր է կամեն ինչ։ Ու այ այդ ինստիտուտը հանրային խորհրդի հիմա ղեկավարումն է մի մարտ ով օնլայն հայհոյանքա տալիս։ We are shame, արա։ Ու դուք գնում եք առաջինը એમ չգիտեմ որը նվերի տաղավար, եսի որ գրողսեւ ծավի տաղավար, ու դուք խոսում եք որի բրթե հայհոյանքի վերջ պետքա տրվի։ Հայհոյանքը տրվելա ազգային ժողովում ուղիղ ձեր եղջերույի դեմքին է տրվել։ Թող հենց ըտեղ էլ քաշքշեիք իրան, խախլանդիայի պես պետքա սարկեք, չէ՞ Հայաստանը։ Խախլանդիայում են տենցանում, չէ՞։ Ատեղ էլ չի Երբ հողեր որ հողերը քանձնում, երբ որ ձեր քաղաքացիները, որ Ուկրաինան իր Donetski, Lugansk-ի քաղաքացիներին է բամբյոշկա անում, իրենց պետք է, որ Ուկրաինայի ժողովուրդը ատի արևմուտքը, ատի իր արևելքին Այդ պիսին է դրված, կգեոհակական շարժերը այնպես են կատարվում, որ հանուն արևմտյան շահերի, հանուն Թուրքիայի շահերի ղրিমা այս գեոհակական ազդեցության գոտուն պետք է լինի արևելյան Ուկրաինան այս ձևով։ Եթե հնարավոր չի ամբողջովին կառավարելի քաոս եւ պարակտում ստեղծել, ապա ստեղծին շարունակական ፖպուլիստական շարժումների հոսք, որտեղ անընդհատ կա «խլեբ դը զրելիշի բես խլեբա»։ Որքանի տարի է այդ երկիրը դատարկվում, Ու իրանք ոչ մի բան նորմալ չեն կատարել ու Եվրոպան փող ունի, ոչ մեկ փող ունի քեզ, Տալի Նիկոլ, ոչ մո քեզ գումար չի տալու Վերջացել է այդ 90-ականների կամ նույնիսկ այս մեйдаանի ժամանակվան, նույնիսկ մեйдаանի էպոխայի հետ կապված այն ժամանակաշրջանը, որ մեր տարածաշրջանն է ապրում։ Այն լարվածությամբ, այն համեմատելի այն տրեյնինգների բնույթի հետ, որոնք դուք անցել եք, որոնք ել ներկրվել, ներդրվել են մեր հասարակություններում, չի կարելի այսքան այս յան պլինտուսային մակարդակի vora կավորումներ տալ ցեփական հայրենի քաղաքական դաշտին։ Մենք հայրենին անդրադառնալու ժամանակ անգամ չունենք։ Մեզ պետք է ճկնաժամային կոալիցիոն կառավարություն։ Մեզ պետք է, որ դու ունենաս տեղամարտկություն ու գրես հրաժարական ու խաղաղ անցում կատարվի, էվոլյուցիոն անցում կատարվի ճկնաժամային իշխանության նոր անուններ, տեխնոկրատներ, որոնք ընդունակ են եւ տարբեր ցուցակցություններից, չի կարելի ունենալ parlament, որտեղ նստած ես КП-ի մանկապարտեզին։ Իրզյատակ, երեխե ջան, հarts չի լուծվում այդպես։ Անգելեն քփուրների ու չգիտեմ իչերի հրաժարական գրե գրադներ այդ քաշեք, որովհետև Ռուսաստանի դաշնությունը միևնույնը ձեր գլխին արդեն սկսում անի تۆշտո սև ամպեր հավաքել։ Հեսա այսպես միապ կտանելու թռնեք այդտեղից։ Հրաչ, հատկապես դու ինչ ինտերվյուներ ես տալի, արա ինչ ռաֆ լորեն, ինչ միապ խուլիգաններ թափթփուկն է, what the fuck էլ իսկա։ Ինչ what։ Ո՞վ էլ խուլիգան, ո՞վ է թափթփուկը։ Ո՞վ ես դու մարդ կանզը այդպես անուններ դնես։ Ոեւր որ դուք էնց անուններ եք մարդկանց դնում 2 տարուց ավել է։ Մենակ այդ ձևով է Նիկոլայ եկել իշխանության, ասելով որ էսին չթափ-թփու կախողիկան է, ինքը ազիզ ջղյար տղայը։ Ինչի՞ արա, քո ի՞նչն ազիզ ջղյար։ Մենակ ներքևի տատամները վերցրու ու վсё, պրծավ, ազիզ ջղյարի կոնտեքստն էլ չկա այնտեղ։ դե� Միաթ հավաքու եք հլը։ Արավոտից նստած մասը նա է փվում ենք Արցախի հարա։ Ուզում ենք հասկանան Արցախի շուրջ ինչի՞ կատարվում։ Ուզում ենք հասկանան ինչու է Ադրբեջանը գրակում այն բանից հետո, որ Մամեդիարը վասում է բոլոր միջոցները կգիրառենք։ Ասում եմ հասկանամ Զորաբ Մնացականյանի ժպտերեսիկ ներկայությունը վերջին իրենց Արցած ցելեհա կոնֆերանսում ադրբեջանական կողմի հետ։ Ու ես համաձայն եմ Ամեդիարը վաստում եմ, եթե իրանք հող չեն հանձնելու, ես ինչի՞ պետք է առհասարակ բանակցության մասնակցեմ։ Նշանակում է իրանք համաձայնվել են, դրա համար ես մասնակցել եմ։ Եթե Ձեր Զորաբ Մնացականյանը համաձայն չլիներ այդ տեսլականի հետ ու Լավրովի հայտարարության հետ, ինքը չպետք է գար այդ լայվ ցելեհա կոնֆերանս քննարկմանը, ճիշտ է ասում։ Ո՞й չի մենք պետքա ուրիշներից իմանանք, թե դուք ինչ փաստաթղթի շուրջ եք նստած։ Ուവര այս ամբողջ թատրոնը, քո լեգիտիմության խնդիրնա Նիկոլ, դու առհասարակ սպառել ես, դու ճես թերապետում իր վիճակին, դու ճես թերապետում խնդիրների խորությանը, դու ճես կարող ասել, ես ունեմ Արցախի Իմ բանազևը, ես ունեմ կոմունալները վճարելու Իմ բանազևը, ո՞ կոնը չի ոչ մի բան, կոնը չի։ Սա մեր հայրենիքն է, մեր հանրապետությունն է, մեր, մեր որոշումը պետք է լինի ոչ թե կող Արցախի հարցը հատկապես մեր որոշումն է ու Արցախի հարցը դա հիմնակարայինն է մեր հասարակության համար։ Մենք առավոտից իրիկոն պետք է ինքնակրծվենք Արցախի հարցով։ Այսօր եթե տեսնում եմ այ այդ ձեր, ոբշեմ իշխանական էջերում երևի սովորել եք, որ պետք է Իրանից, Իսրայելից, Թուրքիայից եւ այլն խոսել, այսօր մի հատ փորձագետի եմ լսում, այն այդ համայվացածա Թուրքիայի մասին պատմում, վերջում է ելում ներկայացնում է Լիբանանի Դարդուցաբից են խոսում, վերջում ելում ներկայացնում, որ ու տիպը Միկոլ Փաշինյանը ինքը իսկապես հետ կորոնավիրուսային իրավիճակում ինչ որ նոր հնարավորությունների դաշտ է բացայտել ու Արցախից չի խոսում։ Իր արևին Լիբանան, Իրան, Եսիմ ինչ որը տեսա, դա անդաղ ձենով, ես լսում եմ, դա գլխից դղք այսպես գցես ու կնես էլի, որտեվ այնտեղ է փվում ամերձաուր արել։ Դու չես ասա ամերձաուր արել բල්քի մասին, այստեղ այսպես դինչ դինչ այսպես։ Իրանում ներկայումս դիտում է այնպիսի իրավիճակ, որ Իրանք իրենց պրոքսիների միջոցով Իրաքում, Լիբանանում ուտախ ու գնաց էլի ու Արցախի հետ չենք կապում։ Նախ եւ առաջ կսերոքս մի արեք, երկրորդը կսերոքսանելուց ազգային շահ պետքա մտածեք։ Դուք պետք է հասկանաք, որ Արցախյան հիմնախնդրի հիմնական Մեքիվելի խփողը, ամերիկյան կողմնա, թուրքա-izraela-sauda arabական այս հետաղրկիր վեկտորով, որի ջատագովնա Արմեն Սարգսյանը, որի ջատագովնա այս այս անգրագետների զանգված, ինքը չի հասկանում, Սաուդական Արաբիա-Իրանը միչեւ տարբերություն, ինքը չի էլ ժոգում ինչա։ Ոոնց ասում են, ինենցի անում է որ արցախյան հիմնախնդիրը արագի մեջ պետքա տենց լուծվի որպէսի այ այդ երկու շրջաններում հայտնվի ադրբեջանական, իսրայելյան եւ թուրքական միացյալ զորքի էլեմենտներ որոնք կարողանան իրանի քալցիոյի մեջ կծած ժամանակ գնան հարցակման անկան Ռուսաստանի Դաշնությունը Ներսիս Թուլանա, ënkan այ այդ հարվածի, այս զարգացումների ամբողջ տեմպերը արագանալու են։ Դրա մասը է Լավրովյան հայտարությունը, որ եթե Ռուսաստանի Դաշնությունը չի թողնելու, որպես իրենց ներքահայական այս կամ այն տատանումների պայմաններում ձեր ու ռամբուլները, Հայաստանն իչորսս կաշկալամաշներ սարկեն կակոնիբուց քփուրների թեմայով Մարտի կոնկրետ ասել եմ, փուլայինի շուրջ նստելը ծեր իշխանությունը վարելա վարելա բանակցություն, կոնկրետ փաստաթուղթ։ Փուլային ասելովի նկատի ունեն դուրս է գալիս հայկական զորքը մտնում է Ղարաբաղի ադրբեջանական համայնքը։ Իրա մեջ կարան լել լիքի իգիլականներ, լի ինչ ասես կարա álni։ Գալիս ապրում են Արցախում 4 տարի հետո հանրահավաք են, հանրակվեն անցկասնում թե ինչ-որ քարքավիճակով են ուզում ապրեն։ Մենք մի միայն սրա մասին պետք է խոսելիս լինենք։ Ոbնական է, որ ընդդիմությունը պետք է սկսի միավորվելու։ Այսինքն՝ Նիկոլը սկսում է թիրախավորել Իրա Տոլի Մամլոք, Արտուղարա Տոլի, Գրոգուսեվցի, վայրա Facebook-ի account-ը անկաօթից է մտնում։ Անտեղ չի գինեմ իրա կնգա թերթով անանիմ կա գրում. ես իմ ինչ, կապելով, սենց էլի, այսպես յուկամի գործը միձև, այսպես շուրրա տվել, միսեն սպայկայ արել, էս միյանը, էն միյանի հետ բան, տիպը իրա այսպես շուստրի, իջևանցի խոսխանձողը Ինքը հեսա մի հատ кейսի մեջ սաղն ու փակավատը անելու Միքայել Մինասյան, Արթուր Վանեցյան, այնտեղ կարծեմ բանին էլա վերաբերվում, Դայ Ծառուկյանի մի քանի բիզնեսների էլա վերաբերվում։ Այս բոլորին յանամ թե փաթաթի սաղ են քցի անկոմ։ من ամենակ ինքը ինքը որոշի Արցախիդ ինչ անում։ Անդիմությունը սկսում է հավաքվել, Նիկոլես զգում է։ Այդ Սառը քամին, Հրաչիկ ջան, այդ դու ես զգում։ Այդ ձեր գլխին է Սևամպերը գալիս հավաքվում, որովհետև հայազգը Արցախ չի զիջելու։ Հայազգը չի ուզում քո քրոջպես, հակնի սպիտակ շորեր գնա սահմանի վրա ու համփորվի շեխիդների մամաների ու քրերի հետ, որտեղ նրանք կրում են զենքից պատրաստված զարթեր։ Ատենց բաներ չի ուզում այ ազգային հայաց գوزունի շարունակաբար թուրք գյուլի դու որ ազգից ես կյանք դու որ ազգի ներկայացիչն ես վերընկած այդ ազգային ժողովում ու այն դիմությունը պետքա վերցնի ազգային այս քարիկը այս բեկումը ու պետքա դրանց դրոշ սարկած ոնց 98 թվականին ձեր քորտ իրոջ դեմ պետքա դու ազգացի քոր հայվան անասուն խոսխանձող բլաբլաբլաբլաբլաբլա հələ գրադներդ քաշեք որտեղ ով որ մեր մեջքի հետեւում է տես փաստաթղթի շուրջ սեղանի շուրջじゃ նստել Ինքը չպտի լինի։ Այս ռասկլադում չպտի լինի ինքը ներկա, ինքը հարձլուծողի տակ դ ոչ չի կարալնի։ Ու դամմեր ժողովրդավարական իրավունքնա։ Ու դու քփուր քաֆարով ես ինձ հետ խոսում։ Դու այտենց մի էլի քս խլբլա որ յանեմ, ой, մեզ խփեցին, ой, այտենց բան Ալեն ինքը ինքը լավ տղա է, ինքը Երևանի տղա, ու սաղ հասարակությունը խոսա Ալենը տղա է, թե տղա չի։ Ազգջան, այս շկակդ ու այսքան ղեղա Արցախը ձերնա թե ձերը չի։ Ինչ ալենյարա, ինչ ալեն։ Ուզում եք Արթուր Դանիելյանի գլխին սադրանքը սարկեք, քրեական հոդված կարեք իր վրա որ գնա։ Որ գնա։ Ո՞տեւ ինքն է հողանզնող, չի։ Ինչոր դիշով կը լրագրող պիտի հարցը տգիտեք, այն Սա երիտեվի ժամանակ, որ Արթուր Դանիելյանը ուզում էր ԿՓ-ի անդամ դառնալ, ու չի դարձել ու ես իմ ինչ։ Կյանքեր ջան, ամեն մարդու մար է սրան նմանա, բիժնիկ չի, ոչինչ։ Ու ինչի՞ չեք գնում ինչ Արթուր Դանիելյանից ինտերվյու վերցնելու։ Ինչի՞ Արթուր Դանիելյանին այդ տաղավարներ չեք հրավիրում։ Ինչի՞ չի կարա Արթուր Դանիելյանը այդ տաղավարներ զսածածրի ինչ անդեկ, ա, է աղել։ Հիվանդ եք թե տատինա մերը չեք կարա գնակ Արթուր Դանիելյանին տեսնելու։ Ոդա կոչվում է ժուրնալիստիկա, դուք սաղըտեք ցնդվել։ Միթիկ է այսքան երկիր ու Ռուսաստանը, երբ որ սկսում է ձեզ բզբզել, ինքը չիանում հանուն մեր շահերի։ Լավրովը կոնկրետ հայտարարեց. եթե դուք ուզում եք, որ մենք մեզ պահենք դաշնակցիպես, դուք իևս պետքա ձեզ պահեք դաշնակցիպես։ Այսինքն ինքը ինք որ եկավ, ինքը չի գալու դաշնակցի վրա։ Ինքը գալու է մեկի վրա, որ պատլեցա։ Ոնտեղ մարդիկ գրում են Իրանը Թուրքերի հետ ունեն համաձայնություններ, դրա համար Իրանի շահը ոչ մի համաձայնություն չունի։ Չունի օրթագացման ոչ մի բան։ Մենք ESSESSES կետերով դաշնակից ենք, կոնտրակտի ESSESSES հատվածներով, ցենտ իրար հետ աշխատում ենք։ Նույն Զինադաթարի պայմանավորվածությունը Idlib-ում, որ Թուրքիան հեսա խախտելույ է։ Դա մեր փաճույտცა ուզում ամերիկայից օր առաջ, որ բերի դնի, են լայվերուն բացատրել եմ, հիմա չան դրա դառնամ դրան։ Այս ամենից ինչ որ կատարվում է առաջացած շրջանում կապ ունի Արցախի հետ։ Ու Արցախի մասին այսօր, տեսեք էտե՝ տվել Արցախի նախագահը։ Պատասխանելա Լավրովին։ Պատասխան, որը պետքա կոկոլ է կո տալ։ Այն հին ծեր չուս իրաց Հայաստանում մեկ օր անգամ չեն ཐողում, որ արևը մայր մտներ, եթե турքին կամ ռուսին չեն պատասխանել, չեն ཐողնում։ Չենթորն որ մեկը իրան ծասի բոլոր միջոցներով մենք կգանք այդ հողերը չգիտեմ ինչ ասում են ոնց գալուես է տընցե ուղարկելուդ մամայի ծոցը արա Նիկոլը ոչ մի բան չի ասում, կոնկրետ Լավրովից հետո Նիկոլը չկա։ Նիկոլը ելնում է լայվ անում Սամա Սուդատ կդինը մենը, մինի մայ, Եղեգիցի Բանեսյանն է, ելնում է Լավրովը ասում է լակոտ։ Եկելես բանակելես փուլայինով, ձորքերը հանես, ադրբեջանցին մտնի։ Ինչ ես գնում ասում ռուսն արը, ֆրանսիացին արը, ամերիկացին արը, դու ես համաձայնվել։ Իքսին վրա շառը գցում։ Ո՞ւ չկա Նիկոլը, լակոտը չկա։ Մուռ պատիհանի օվվը რა իրան թվում ո՞ն բաբար Միքայել Մինասյանից Վանեցյանից Ռոբերտ Քոչարանից այն մեկից այն մեկից է սաղ օրը սաղ օրը էսի իշնա մեղավոր, էրիշնա մեղավոր։ Այսօր նստում է շարադրությունը գրում Ռամբուլի քրաչիկը։ Շարադրությունը գրում նրա մասին, որ ժողովուրդ գիտեք Վանեցյանին գործի տանելինք, Ո՞տեւ ինքը օտար ղորցակալա, վայ լավ էլի։ Ամենգօյում էդ քաշայի ու սուպի արանքն են քեզ է տենց ասել հայվան ու քնի ժամից առաջ քոխքդ գարշոքինստեց աղջկակայժներինս պսպսում արա հայ ազգ ենք մենք ազգ ենք մենք պետություն ասա դու ո՞վ ես ապածույց ունես գնա գործը հարոցի ինչսից եկել լոլո կարծում արա ապածույցի ես ի՞նչ բաներ ես գրեսի ես ուժություններ ես գրե արա ասենք եսի հայացք ունես լավ եմ անում սենց ասում եմ Tap tapukner khuliganner, es ich khosalu zeva. Helis raz nayi. Hela mi rope, inch yasum. AAC nakhkin tnorayn Arthur Vanetsyan-e ir korruptsion anrish berishnerits ushadrutyun sheghelu hamar, im yes es sens kartam. Anter zak, Emin khanamin namak grogh, bphrechner hanun khagagutsyan khmbi an hrav, er kan shnorakal eaki aghper. Ռամبول ճիգդեմ ինչանը իր կոնտրաբանդիստ արիշ վերիշներից չէ տվայ տանկներից թինդրիտներից օքե կոնտրաբանդիստ թինդրիտներից ուշադրություն շեղելու համար իբր հարց անչցնում տեսածը նախին տնունը Արթուր Վանեցյանը ապա ինչ տղա էր բան էլի ես է կարամ պենց գրեմ ձեզիս լավ կարամ գրեմ արա քես գդ քրոճդ մա դեմ մարտին իրար գումարեք չէ կարա հենց գրեմ ոչ ես կան մի նախադասության մեջ սաղը ուղարկեմ աշխարհ արա հլի տե Հարցը հնչեցնում Վարչապետ Նիկոլ Փաշինյանին՝ «Ուղված։ Թե այդ ինչեր էք բանակցում Ղարաբաղի մասով։ Ապա ջան, մենք մի տարի է, ساق ազգը այդ հարցն այս տալիս։ Մի տարի է, այս կո լակո իբրեմ այդ քրոջը մարթը, որը չի գիտեմ հայրենուն ոնց այդ տիտղոսը դուք այտենց ազգականներով իրար մեջ ավելի լավ կգտնենք։ Որ գնում ա տենց ժպտերեսիկ ժպտերեսիկ Ալիևի դիվտ ամտնում 4 ժամանոց հանդիպումներ ա ունենում 3 ժամանոց հանդիպումներ ա ունենում պատահաբար կողքնից ճաշա զղտկվել ու ցելնում ցայ այդիպե բանը դեր Գարեգինջ դեի թեմայը բարձրացնում գնում իմ երկու անգամ պատրաստ մահաց պետության ամբողջ վարկանիշը դարձնում ա գետնի փալաս նստելով մյուխենում հավասարը հավասարի հետ դարձնելով թոքշոալա Ջերի Սպրինգեր մյուխենյան անվտանգության կոնֆերանսուն մենք Ամբողջ մասնագիտական թիմեր, անկած ձեր, թողած, ծրտած, այնոր ցենց ոչխարի սուրուն քայլել այդ ձեր ոչխարի դու, սուրուն դուք ոչխարները վռամբլերը դուք եք քայլել եք այդ ծրտերը այդ ծրտերը այսենց խոշորացույցով նայելով ուզումա հասկանա դուք ի՞նչ փաստաթղթի շուրջ եք այս չբանակցություններին մասնակցում ու ինչի է քո այս քրոջ մարտուտեսքը թռչած մուկի արտակին եւ որ ինքը դուսա գալիս էt հանդիպումից այսինքն չեմ ցենց խոսում Որտեւ Արցախը եթե քաշեցիր հիմնակարնա դա։ Գ քաշվում է սահ Հայաստանը։ Ու եթե ռուս է այդ պահին ժողովուրդ ջան, եթե պիտի գա ու փրկի, ինքը չի գալու փրկի ձեր համար, ինքը գալու է փրկի իրա համար, այդ նշանակում է ռուսական դրոշը գնալու է վերև, ըղավ, դրանից մի քիչ ներքև կարող է թողեն հայաստանի դրոշը լինի։ Ու սաղդ կունենակ ռուսաստանի پاسպորտներ։ Հետոս ես մարտի գիտեմ որտենց արգազմիկ երազներով են քնում զարթնում ու դաշա լայվեր են անում։ Մեծ պետքը անկախ պետություն ու մենք ունենք դրա ամբողջ պոտենցիալը։ Մենք էս ենք փնտրում, Ռամբուլ, հասկանում ես։ Այս մենակ Վանեցյանը չի էս հարցը տալիս։ Ամբողջ քխնրույթը այդ հարցն է տալիս։ Բոլոնեն էդ հարցը տալիս։ Որ հային հարցն էս էդ հարցն է տալիս։ Էն հայը որ էդ հարցը չի տալի, ասում է խալադելնիկից կալբասը մوزու պալիշկա, էդի հայ չի։ Օկեյ։ Ոշտ էթնիկայի մասին է խոսքը։ Այս անտերը բնած է էլի, ըհ, չգա։ Որեմն Կարծում եմ ԱԳՆ-ն եւ Վարչապետի խոսնակը սփարիչ պատասխան են տվել այդ հարցերին։ Նա չեն տվել։ Ո՞վ է ԱԳՆ-ն, ո՞չ էլ Վարչապետի խոսնակը, որովհետեւ ես ուզում եմ, որ քո Կարվանկտրոխ հրեշ սածկսն օղջին ասվալտին բրոխ, ծնո ջարթող, ուր է երկեք, մեկ աներկեք ասավանագը Տուրսիելը վերջի վերջը մենք այդ Լավրովին մեկը ասենք ասենք բրե ասֆալտներուն ասենք իշանն ասենք արիունն ասենք հոսի գիտես Ալիևնալ գողքը ասենք ձնգաչոք օխ ոման աս փաշինյանը աս ինչ աս ինչ չոջուխ մներ զորավոր անանք մեկ զարգամ ինքս ինչ գիտնեմ ձնոդը շարտեցա մենք էս ենք սпасում Պես պետք է որ իր խոսնակը ու իր ագենդ դուսգա մեզ բան աս ես ուզում եմ ինքը դուսգա ռուսին բան ասի ու մեկի ադրբեջանցու բան ասի ինչ որ չեք ասում ինչ որ չեք ասում Դուք փրոում եք Լևոն Մնացականյան եք ելում ապրելյան հանձնաժողով, դուք փրոում եք Սերսարքսյան եք ելում ապրելյան հանձնաժողով։ Ձեր ժուռնալիստները ասում են, ինչ որ բան նա՞ց եղել, որ կարող է հաղթանակը դնենք կասկածի տակ բան։ Այս դեպիլություններով Ռամբուլջյան զբաղվում է կոճը մարտը։ Դուք դու պետք չի ստատուսը մեզ գเรս, դուք դի գնաս կոճը տուն, դռները փակեք, այն կոճը մարտը, چې իր ժուճուկները սաղտեղերից ցանենք, սաղ ծակուցուկ չգիտեմ որտեղերից, բացի իր դ Uduku olenak atens one to one hard to hard atens conversation. Vordum vorosh baneri jog es, vo ytev iskan koven en anteri chi haskanu, peti gna Aliyev-i 4 jam nsti khosavor haskana banaktsayin protsesis, du vabshye ban chyes haskanum. Uramen chi bavararel. Այդ քո քարտիկը սա թե հաշիվ չի, այսինքն սպարիշ պատասխան չի տվել, բայց քանի որ հետաքրքիր հարցերի սեզոնը ծածվել է, չկա տեն սեզոն, այս կտակ չի ու այս ձեր խաղահրաπαրակը չի, ու այս ձեր kindergarten մոնգո մանկամասուր, իբբեմ բողբոջ կոկոջ բողբոջ, չգիտեմ կոկոն, ծաղիկ, իբբեմ այդ վիճակները չի։ Դա Հայաստանի Հանրապետությունն է։ Ես էլ իմ հերթին եմ ուզում հարց տալ Արթուր Վանեցյանին։ Արթուր Վանեցյանի տեղն է, չգիտես, որ գնաս հարց տաս։ Facebook-ում ազգային ժողովի պատգամավորը հարց տալիս՝ նախքին ԱԱԾ-ի պետին։ «Բա, բա դու تنس դուխով տղա ես, չէ՞։ Կռամբուլները تنس դուխով, ժեշտի դռամբուլները تنس գլխով խփում եք, բան դուրմուր եք բացում։ Բայլ մի հատ գնա Արտուր Վանեցյանին հարցրու, մեզ ինչ ես ես բաները գրում։ Պոպուլիզմ, բրեյտինգ, ռիլի։ Մի քիչ է որ վախենանք, որ դուք եք է تنس, դուք եք էս երգրի տերը, բան։ Իսկ կարող է մի օր բարձվել, որ Վանեցյանը ԱԱԾ-ի նորենի պաշտոնից հեռացվել 7 երկրիա հատուկ ծառայությունների կոգմից հավակագրված լինելու պատճառով։ Գիտես ի՞նչ կա։ Կարող է մի օր է բարձվի, որ խոսքի դու, քո քուրը Անտեղ ինչ որ չգիտեմ, Լևոն Տեր-Պետրոսյանի կննա Մարկուրի աղջկա հետ իվրեյսկի կապերով արուն բաներ ունե՞կ, ու ասած ազգայնականները սկսեն էդ էսենց հոլովել։ Կարող է մի օր բարձրվի, որ Արթուր Վանեացյանը եղել է Մարսի agent-ը, Թավշա իշխանությունում, որովհետև Մարսի հասարակությունը ցանկացել է սովորի իր ģեր աննախադեպ գունավոր հեղափոխության տեխնոլոգիան, որը պեսի կարողանա դա իր գործել Վեներայի բնակիչների դեմ։ Իմի էս պատգամա, որի խոսելա ձևը շատ բան կարողալ լինի։ Կարողալի՞ն է, որ Արթուր Վանեեցյանը ազատ ժամանակ ունի ցախիկներ աճացնելու հոբբի, խոսքի օրինակ, մեզ ինչ։ Էս դու ես որ սենց գրում ես։ Ինչ ես ուզում ասես։ Բան ես ուզում ասես։ Ի՞նչ ասվծվձվում։ Ի՞նչ ստացվում։ Կարող է բարձվել, որ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը փաստերի ճնշման ներքո նրան ստիպել է Խոստովանել օտարերկրի ահադուկ ծառայությունների կողմից հավակագրված լինելու։ Oh my god, ես պատկերացնում եմ, էլի, այն այս մարդը, այս չեմ պատասխանի այդ հարցին։ Չեմ պատասխանի այդ հարցին։ Չեմ պատասխանի, այս մարդը, ես պատկերացնում եմ, ոնց է ինքը Խոստովան ու Նիկոլին, no sorry, sorry։ Ոնց է Նիկոլը Խոստովանացնում չեմ պատասխանի այդ արձին այս մարդուն։ Դա որ ինքը չգսի խոսան, ու ինքը պրիչում կարող այով չի խոսում, ինքը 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 կոնկրետ խոսում է։ Այսինքն ցանկացած մաղադաստուն ինքը որ ասում է, ինքը ունի լեգիտիմ պատճառը հետևանքի տրամաբանական շղթա։ Խոսքի ասի, ինքը միասից մի օր իսկ կարող է մի օր Պարզվի Հրաճ ջան, որ այս Վանեցյանի hyposaticly տված հարցերից մեկն է, որ Հրաճ Հակոբյանը մեծ այսպես կրվին բռնվել իրա քրոջ եւ քրոջ մարտուհի հետ այն բանից հետո երբ օտար երկրիゃ մաքսազերծող կառույցը գերատեսչությունը կրասնադարում կանգնեցրել է կանտրաբանդի բանը սիգարետի կանտրաբանդա տեղափոխող այն իբբսե մարտակար կիրադրության ժամանակ ճտծրած մտ սամայլոտ կարա այնց բանը լինի բայց որ վանեցյանը սքսի այդ կարածից բաներ չխոսա ի՞նչ է կանելու չխոսա Թե հիմա դու ցես դուզ գաս խոսasz դես թվում է հələ էֆորիայի zonայում են գտնվում Ու դուք այսպես կարակ դուզգակ այսինքն զրպարտություններ գրեք, դու հասկանում ես, որ նույնիսկ այս լեզ լեզվամտածողությունը նշանակում է, ե, որ դու պետքա պատասխանատվության ենթարկվես, որ չի կարող ազգային ժողովի падգամավորը անմեղության կանխավարկасներ խախտելով սկսի այսպես անպատասխանատու հայտարարություններ անել։ Հետո, իսկ կարող է པարզվել, որ Փաշինյանը པարզել են նաև հավաքագրման պայմանները։ Օրինակ կարող է պարզվել, որ Շվեյցարիայում գտնվող Արթուր Վանեացյանի ոչ միայն վարչապետի եւ ՀԿԾՊ-ի հետ ունեցած հեռախոսազրույցներն են գ Միքայել Մինասյանի բանակցությունները, թե ինչպես է Վանեցյանը Մինասյանից սեփականություն շորթում, նրա ու նրա ընտանիքի անդամներին քրեական պատասխանատվության չեբլավարա, կ્યાંk բան ունես, ասա։ Մենք այն մի գաղտնալսածը լսել ենք, այսրանից ունես, իսկ կարող է Պարզիվոր Խորքուրը լրի պես շատ ապորենի ձևով լիքը Շվեյցարիաներա գնացել, որ պեսի շատ ապորենի գումարներ մի տեղ բահի, որ պեսի շատ ապորենի ձևով աշնարժ գույք ձերկբերի չерез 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 կանալներ։ Կարա՞ այնձ բանը པարզվի։ Կարա՞ այդ բաները པարզող գաղտնەلսված խոսակցություններ լինի։ Ես քեզ գիտես ինչի եմ են պատմում, որ դու հասկանաս, որ ፖպուլիզմը դա մի բան է, երբ որ դու ծացում ես սпарնալիքի լեզվով, քաղաքական ուժերի հետ խոսելու պանդորայի яշիկը, ինքը ամբողջ մեր պետությունը, այս իմ ներկայացած Արցախի իրադրությունը այնտեղ փորցի ողել մտքի մեջ միաժամանակ մի երկու իրարից այնտեղ քողարevin տարբերվող երևույթներ, ապա մենք խորտակվում ենք թูลանալով ներքահայական ամբողջ դաշտում, չկոնսոլիդացվելով, առավել եւս համավարակի պայմաններում, միացյալ ուժերով, բարթագույն եւ կարեւորագույն լուծումներ չապահովելով եւ դրանով այն հանգամանքը, որ մենք շրջապատված են գիշատիչներով, թույլ ետալիզի զրակացնել, որ թուլացողի արյան հոտը առաջինը առնում են գիշատիչները, որոնք գալիս են պատերազմի կողերով որոնք գալիս են քես ռմբակոծելու եթե ռուսաստանի դաշնություն ներքահաղական արումով ցուլացավ առաջին հարվածները սկսվելու է թե Թուրքիայից եւ թե Ադրբեջանից ու մենք բոլոր տրամաբանության կանոնների համաձայն եթե ձեր մեջ կա առհասարակ ազգային ռազմավարության ընկալում այսինքն մի հատ բճիջ դուք կհասկանաք որ նույնիսկ եթե այս քողոսքերի մեջ ինչ որ ցանր կշիրկ կա ինչ որ ճշմարտացություն ապա այսինքն Facebook-ով այժան էշություններ խոսала Ինքը абсолюտն է, ոչ հարց է լույսում, ոչ բերում է ինչ որ խնդիրների լույսման, ոչ էլ զեսը ապահովում ինչ որ հարգանքով։ Իմ կատեգորիայի քաղաքացիները զես չեն կարա հարգել, մենք չեն կարա այս լեզվ մտածողությունը ընդունենք, մենք չեն կարող ընդունեն, որ Facebook-ից 24 ժամ 7 օր ռեժիմով մեկ ընտանիք օրակարգ է թելադրում, մեր ապրելակերպի, մեր ինչ մտածելու վերաբերյալ Դուք չունեք այդ իրավունքը։ Դա ինֆորմացիոն terror է։ Դուք մեզ ենթարկում եք ինֆորմացիոն terrorի։ Դրա դեմ մենք չպետք է պայքարենք, մենք դրա դեմ այլ կարծիք։ Նույնիսկ ցույց այդ process-ը նկարագրող, այն ինչ որ ես եմ անում։ Որևէ բացահայտումներ չպետք է անենք։ Քանի որ եթե փորձում ենք, դուք մեր դեմ եք ուղում պետական Կառույցների կողմից հովանավորված պետական բյուջեյով սնվող փոակների fake բանակներ, որոնք զբաղված են մեզ հայոյելով edge-ը փակելով եւ այլն եւ այլն։ Սա ոչ թե ժողովրդավարություն չի, սա պետություն չի առ հասարակ որևէ වրակա որմամբ Եթե որ դուք ասում եք դուք չունեք իզմեր, սա անարխիայի է տանում։ Այսինքն այն քաոսը, ինչի մեջ իրեն ինչպես ձուկը ջրում է զգում Նիկոլ Փաշինյանը, որ ինչ որ մի գեղեցիկոր սպասում է ինքը հրաπαրակներ պետքա դուզ գա, ու ասի իմ սիրտը փարա վորվում է, երբ որ դուք վերցնում եք քարեր, փայտեր, նստարաններ, այլ իրեր, եւ մեկը դյուսի գլուխներն է կպտրում։ Էս էկ դուք։ Ինչ պետք չի դու ես հեքիաթները այս հենց երկար տեքստերով պատմես։ Եվ հետագայում երիտասարդ հանրապետականների նոր իշխանություն հաստատելու հերանեկարի դիմաց։ Ինչի՞ չպետք է լինի հանրապետական կուսակցություն, ինչի՞ չպետք է ունենա երիտասարդական թև, եթե նա ունի կառավարման դրոց, ունի դիսցիplինա, ունի կոնկրետ պետականอำմետ մտածելակերպով լեցուն երիտասարդներ, որոնցից մի քանիսին ես հանդիպել եմ։ Նման դիսցիպլինար պատրաստվածություն ունեն դաշնակցության երիտասարդները։ Նման աշակոլա ունի ԲՀԿ-ն որտեղ է Ձեր КП-ի աշկոլան Դուք ինչով եք զբաղված Դուք մեկը դյուսից սովորեսնում եք ձեր պարտություններ գրելու եւ սադրանքներ կազմակերպելու այդքան էլ ոչ նոր բան վեստը Դուք պետություն եք կանդում այսինքն դուք դասական իմաստով ժողովրդավարական այսպես խորհրդարանական երկրում դուք նույնիսկ որպես կուսակցություն կապչունի իշխող թե ընդդիմադիր դուք որպես կուսակցություն ճունեք ձեր ինքնությունը Դուք դրածու եք այլ երկրների կողմից, այլ երկրների օրակարքին ծառայող։ Եվ այնպիսի ցածրորակ աստիճանի, որ ձեր էն աստիճան՝ նիրուկա պաշատնե։ Ձեզ հետ նույնիսկ չի հանդիպում ձեզ իմնականում ֆինանսավորված ուժի պետությունը։ Ձեզ ինստրուկտաժ փոխանցում են ամանի դեսպանի մակարդակով, հասկանում եք։ Ուրուսաստանի դաշնության իշխանության առաջին դեմքերի մակարդակով Ո՞չ ոք դες հետ առանձին շփման գոտիներ չիստեղծում։ Բոլոր հանդիպումները եղել են ԵԱՏՄ շրջանակներում, բոլոր քննարկումները եղել են պրոտոկոլային ԵԱՏՄ շրջանակներում, ոչ ավել ոչ պակաս։ Իտո դուք խախտել եք Մեզ պետք չի էս հեքիաթները։ Գիտեմ, գիտեմ, շատերը կասեն, որ եթե օտարերկրյա գործակալի թեմակը դա պետք է լուծվի քր գործերի կոնտեքստում, յա, մի բան սովորելես, դե որ գիտես շարապեղի, շարապ։ Պետք է, պետք է կոռեյտինգը իբր թե բարձրացնես, չէ՞ք էս պետքա սամայլոթի թեմակ փակես, դու կտես սամայլոթի միսուզելով եկել է, կտես սամայլոթի մսի երեսից է գնալուի է, այտենց է կյանքը։ Բայց համաշխարային պրակտիկան էսպես է։ You got to be kidding me. Դու համաշխարհային պրակտիկա, դու քո դերասանական արվեստի տեսլես կան։ Oh my god. Ասի, ինչի՞ եմ դա նշում, որ եթե այդ քո կարիերայ վերքնա, դրանից ենք ու՞մ չկա։ Օտար երկրյա գործակալներին բռնում եւ դատում են, երբ ուզում են հավաքագրող երկրի հետ հարաբերություն փչացնել։ Իսկ եթե ոչ Գործակալին ինչes օգացնում են, որ նա ուղակի չկարողանա գործել, իսկ Հայաստանը չի ուզում հարաբերություններ փչացնել ոչ մի երկրի հետ։ Այդ երկիրը ում է դու հարաբերություն չես ուզում փչացնես, ինքը օտարանք թե ինքը դաշնակիցը։ Այդ երկրի հետ մեր ազգային անվտանգության ծառայության, ոստիկանության, ուժային կառույցների, պաշտպանության նախարարության ասամնապա զորքերի, որը ստորաբաժանումներ ունեն, համաձայնագրեր ունեն, պրոտոկոլային գործընթացներ, որոնք իրականացնում են իրենց sense հալածյուղիպես։ Ամեն ինչ այսպես գրված որ է։ Որտեղ է գործակալությունը։ Եվ եթե մենք ունենք ազգային ռազմավարություն Արցախի հիմնախնդրի հարցով, որը ոչ միայն ձեր ցավոք սրտի իշխանության գալը, որոշակի ձևով, իր լուծումներն է տացել այդ писаի բավականին ներդաշնակ համագործակցության շրջանակներում, որը ունեցել է իր հիմնարար թղթային կանոնադրական բազան Եվ դու գալիս ես իշխանության եւ սկսում ես նպատակաուղված ճեւով ընդ որում առաջին իսկ օրերից ծիրախավորելով հապկի գործնեությունը դու սկսում ես փճացնել հարաբերությունները դու Հիմա դու Վանեցյանին լավություն ես անում, քանի որ դու չես ուսում հարաբերություն խզես մի պետության հետ, որի հետ ունեցած Հայաստանի Հանրապետության համաձայնագրերի հիման վրա գործնեությունը իրականացրել Արթուր Վանեցյանը Դու օմ ինչով էս ուզում սպառնալ։ Եվ այո ջանիկս, այ այդ մի նախադասությունը որ ճիշտ էս գրել, որ սովորաբար նման գործերը քննվում, լսվում եւ դատական ընթացք են ստանում, դատաիրավական համակարգում, այլ ոչ թե ռամբուլիկ падգամավորների べるաններից, համտատรัสտից ազգային ժողովի করিդորում հերախոսով գրված ստատուսներից սոցցանցերում։ Ե քանի ին, ինչ լեզովอ่ะ ձեզ պետք բացատրել որ դու կաքացուն մոտ չի գտնվում երբ որ նման ձևով եք վարվում որ դա է պոպուլիզմը Facebook-ից նման արտահայտություններ անելը իմանալով որ ամբողջ ռուսական համակարգը ամբողջ թուրքական համակարգը ադրբեջանական իրանական համակարգը կartzaluen քո այ այդ գրած ապուշությունները եթե ռուսաստանի դաշնության արտգորս նախարարության կամ այլ կառույցների համապատասխան աշխատողը որի Գործն էի աշտոնել ամեն օր հետևել եւ մոնիտորին դիրականացնել քո կերպարին օրինակ եւ այնտեղ վստահաբար կան հայերեն իմացող մարդիկ կամ կոնե Google Translate-ից օգտվող մարդիկ ու կարծում են քո այս գրած ստատուսը այսօր առավոտյան այն բանից հետո երբ որ դեպի քես հասցեագրված ծիգարետների ապորինի տեղափոխող ինքնաթիռը կանգնացվել է Կրասնադարի FSB-ի կողմից Դու իրancs ֆայլին մի հատելես փաստաթուղտ ավելացնում։ Դու դրանով ինչպես ես իրականացնում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգամավորի կոպարտականությունը, որից պետք է իր շահաբաժինը ստանա Հայաստանի Հանրապետության հըպարտ եւ ոչ հպարտ քաղաքացին։ Սայա պոպուլիզմը, սայա կարճամտությունը, սայա անգրագիտությունը, որը massa-աբար տիրում է ձեր քուսակցության շրջանակներում։ Եվ սրան պետք է վերջ տրվի։ Ես պատրաստվում եմ այսօր շատ ավելի մանրամասն ձևով անդրադառնալ Բակոս Սահակյանի հայտարարությանը։ Ձեզ շատ եմ խնդրում՝ իմեջում կամ third.am-ում կամ YouTube-ում գտեք Բակոս Սահակյանի հայտարարությունը Լավրովին տված պատասխանը։ Ինտ ռոպե է, տեքստային մի կարդացեք։ Իմենը լսեք իր ձայնով։ Լսեք, որ իր ձայնի մեջ որքան ծանրացած հուզմունք կա։ Որքան զսպված համբերատար լռություն Ռամբոլջան Ձեր այս պահվածքը Արցախում գիտես ինչ կարևոր ինչքան մեր համար ցանկարշեք ញարթերի վրա ախաղացել ញարթեր ովքեր մի միայն պետքա հարված լինեն Թուրքի հետ առաջնագծի վրա ու պետքա իրանք գոնը իմանան վստահաբար որ իրենց ទីկունքում Իրանց դիկունքից ինչ որ ռամբուլիկներ իրանց շանտաժ են անում։ Իրանց Լևոն Մնացականյաններին, իրանց Վիտալի Բալասանյաններին, իրանց Արշավիր Ղարամյաններին, իրանք ոչ մի բանով չեն սպառնում, որբեսի իրենք մաքսիմալ իրականացնեն մեր կոլեկտիվ, մեր բոլորիս ամբողջ հայազգի անվտանգության խնդիրը։ Երեխիկ, ինչքան էլ ռամբոլ լնեք, այս ինչ որ ճինարեն այն բացատրածը։ Ես ես ճինարեն բան եմ ասում։ Թավիշա պետք որ արձախյան, ապանջվու, է որ հասկանանք Արցախյան վտանգությունը այս օրվա տարածաշրջանում ինչ է նշանակում։ Ձեզից ինչ է պահանջվում հանոն հայրենիքի գոնե 5 դրոպե մտածելը։ What does it take? Կերելեք փողեր, վերցրեք, նո բրա դեղեք արդեն թող մնա այն ով հող չի անձնում ով իսկանդերա բերում իսկան ես մոզում, մարդ, երկու իսկանդերա ինձ քիչ է ես 12-ս եմ ուզում ու այդ մարդը որ երկուսը բերել է 12-սն է բերել այնց կարևոր չի ինքը որը պաշտոնին է նստած ինքը կարևոր է որ ինքը ունենա մանևրելու ճաշտ որ այդ իսկանդերի ալիքը չփակվի անկախ նրանից ինքը ո՞նց է դա արել ինչ գնով ինչերի կանելով մեր երկիրը լավ է արել որտեղ որի ժամ էս աշխարհում չկա Դու ինչ կանա ռամբոլ ոչ խառը լես դու պետքա նուտրոյով զգաս որ էսա կո այտենց ռամբուլ ռամբուլ դու զգալու ֆրֆրալու կարիդորն ենք ռաֆլը նակած այսինչ դու ստալու իրավունքը ամբողջովին ապահովագրվում այս սահմանին կանգնած մարդ ու աչալրջությամբ դու պետքա վատը զգայք որ բակոս ահակյանի զայնում հիաստափություն կար ձեր սաղ էս <th> զարզայից Որ մարտիկի մեջում գրում են ինչու ինքը սկզբում չխոսած։ Դուք հասկանում եք, որ սրանք ուզեցել են ինչպես որ Donets, Luhansk, Kyiv-ի հետ հակնեն իրա ռմբակոծեն, նույն ուզեցել են մեր հետ։ Դուք հասկանում եք, որ սցենարը նույնն է ու 3 միլիոն ժողովուրդը անձոր է նման սցենարի արչև։ Անձոր է այդ սցենարի վրա պատնված գումանների արչև։ Մենք իրենց աժանագույն օպցիան ենք՝ ազդեցության լծակներ օգտագործելու։ Զվինո, աշորջանի, չկա, չկա, ունենք, մենք слабые звено айстарацо шорջանի, որտեվ նավթ չկա։ Ուրիշ բան չկա։ Մենակ մեր մշակույթը ու մեր պատմությունը ունենք, որը մենք չեն կարողանում վերածել զենքի, որը բարտավորենք վերածել զենքի։ Բարտավորենք հավաքել մեր բոլոր փշրված կտորները ամբողջ մերձավոր արևելքով, ամբողջ դրսի աշխարհով, ամեն տեղերից պետք է հավաքվենք միացյալ ուժերով։ Չպետքա աղա հուզմոնգ լինի, ի՛ մարզախի ղեկավարի զայնում, հուզմոնգ ձեր արածից ոչ թե թուրքից է, արա։ Էդմարտը ասում է, երանի թուրքաներ ինձ էս ինչ բանը։ Էդը ուզում ասեր։ Ու ասում է, ոչ մի վերադարձ, ոչ ինք քարքավիճակի, ոչ մեկ, ոչ մի տարածքի հרץ չդնելու, ոչ մի տեղ, այսինքն Արցախին պատրաստ է կրվի։ Ու իմ ափսոսանք այն է, որ դուք էդել չեք հասկանում, որ այդ կրվի, հաշվին դուք ապահով ապրելու եք Հայաստանում։ Որ այն պահին, երբ որ Արցախը անցավ, ổng գնում է ամբողջ Հայաստանը ու ճշնամին չի ցնում դա։ Թշնամին ունի զորավարժությունների համատեղ Թուրքիայի եւ Վրաստանի հետ որոշակի սցենար, որը իրականացնում է ոչ Հայաստանը։ Թշնամուն հարկավոր է, որ իր 연թակառուցվածքային նավթամուղների, գազամուղների աճ եւ ցախ կողմերում լինեն մի այս սունիներից բաղկացած բնակավայրեր, որովհետեւ այդ պիսին է Թուրքի զերագիրը շարունակաբար չի փոխվել։ Դու ինչ էլ գրես Արթուր Վանեցյանի վրա քո ստատուսում, դրանից այսիմ ներկայացած geokhaogakan realian չի փոխվում։ Չի փոխվում, երեք է ջան, չի փոխվում։ Դու ճանես քո բանաձևը։ Չկա ուրիշ բանաձև, որովհետև դու սлаб է звено։ Это այս կյանքի օրենքն է, ու դու պետք է ուշեղանաս միայն միավորվելով, որովհետև ուժեղանալու ուրիշ ճանապարհ չկա, ուրիշ միջոց չկա, մենք շատ չենք։ Միտան մեջ ապրած չեն կարա իրար հետ կրված ապրենք։ Դուք չեք կարա յեղնիկների մռութին, ակնարկելով ամբողջ երկոր լրատվականը ծունավորեք, երբ որ Բանկո Սահակյանեն կատարել են այն լրջագույն կարևորագույն հայտարարությունը, որը քո քրոջ մարտը պետք է աներ։ Բայց չի անում, որտեվ միշտ փախած աս ենս բաներից, միշտ է փախած։ Ну Николь, меня к тебе, раздражакан гри, гри, я устал, я ухожу, я не могу. Инчор ми бак гри? Գրի ու Հերիքա այդ մարդկանց հետ այդից գնաց, ում պետք են այդ մարդիկ։ Այդ մարդիկ են պետք Վանեցյանի պես մարդիկ են պետք, Միքայել Մինասյանի պես մարդիկ են պետք։ Կամ բอส դաշնակցության այն լավ տղեկը, տղամարդիկ ովքեր գյուղապետներ, քանկը պետք ունենք քրտության ոլորտ եւ այլն, եւ այլն։ Մեզ հայերն ասեր ազգամետ մարդիկ են պետք։ Կամ դուք ազգամետ դարձեք, կամ եթե չեք կարող, ուրեմն այտենցել դուք ներկայցնում եք։ Թողեք գնացեք ինչ մի կամոնալ գայշովիես սարկել բայց լայվի թեմայա արա այդ լայվի թեմայա այդ պետքը սամոսաբույդը պետքը լուծվի ժեկի ղեկավարես դու ժեկի պետես իմ երկրի վարչապետը լավրովիչ սիլա կերածլնի ու ինքը ասած ժեկի պետին վայել հայտարարություններ անու, է անում պետքա խոնարվեք վակոսաակյանի արչի վիր ասացների համար Որս ինչ վիճակա ձեր մոտ։ Մարդ չգիտի ինչի խոսա, ինչի բացատրի, ուզում ես բացատրում, ինչ ես անում։ Երկու ներսում էլ դիմադիրն դիմադիր դաշտել ռուսամետներ։ Էլ արև մտա մետներ։ Էլ չգիտեմ այն մեկ մեկը յաննմ թե ազգայնական հեսա դնելու է, սա հայերի դեն կան նաև որթնիկ հայçi չգիտեմ ինչ կլնի։ Այն մեկը դավայց է Իրանիպես սաղս փակվենք, ես իմ ինչ ձև ապրենք։ Ոչ մեկ Հայաստան չի մտածում։ Հայաստան իր օրենսդրությամբ իր մտածելակերպով չեն մտածում։ Այսօրվա ժամանակակից աշխարհում Եկե գեցի բանակ արцоղ փոքր տունով։ Ինքը պրինցիպի ես իմիջ ասաբնիակ չի, չէ՞։ Ռուսաստանի պես Չիկալինգրադից սახալի այսպես գլուխը բռնես, ասես կորոնավիրուսային ամբողջ տարածքում ես ոնց եմ կարավարելու որ ինչ-որ ներդաշնակության էլեմենտների հայտցան, որ ես պետությունը չխարխլվի։ Միթիկա գեղ, միթիկա գեղ։ Չինաստանի բանը կտրվածքը, դաշը գեղը չենք հասնում։ Ու այսքան իրար մի ստոցի, այլ այս աստիճան իրար մի ստոցի, այսքան չինքնահաստատված կերպարներ, որ այսինքն ապուշ ստատուսներով լրագրողներն են գնան միկրոֆոնները, ես էս մցնեմ بەرանները, յանում թե հարցեր են տալի, սրանք յանում թե պատասխանում են, այս օրն է վերջացավ, գնացինք դուք, քնացինք բայ-բայ։ Ու արցախի գլխից մի ապել մաս փակ ասեց, մի ապել մաս փակ ասեց, մի ապել մաս փակ ասեց, եկանք ասենք հերթական սարդարապատին։ Արդեն վայ հարայ հուրույ հələ մի հատ նայեմ։ Այ չէ, իսկանդեր չկա։ Ապրիլյանի հանձնաժողովը սաղ իսկանդերները դիակտիվիզացիայի առել, ա ատոմակայանը չի աշխատում, ի՞նչ կան դե կաստուրկաշերեպկա, դավայց եմ վերցրեք, գնում ենք կռվենք Թուրքի դեմ։ Կյանքի մահու կռիվը։ Կլինի պրոստը կյանքի կռիվ անենք, առանց մահի։ Հնարավորա՝ մի անգամ մենք տարբեր ձևով աշխատենք։ Հնարավորա՝ հնարավորա, որ մենք մի անգամ А երբ որ ell-ը ենք հայտնված եղել նման սիտուացիայում, մենք չգործենք նույն այս սխալները, ավարվում ենք ուրիշ ձև։ Մի կողմ դրեք ձեր էգոները, եսիմ ինչ էเร, որ ամեն մեկը դմացած մեծ նա, նենա, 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 խոնարվեք այդ մեծ գործարարների առջև։ Այդ մեծ մարտիկը, կստացի, ունեն ընդունակություն իրեն սխալները գնահատելու, վերاգնահատելու եւ ճիշտ ուղություն գնալու։ Իրանը փակվեք իջ միացնում ու որոշեք ճիշտ ժողոյական կառավարությունը ինչպիսի որոշումներ պետքა կայացնի, որ ոչ մի փողոցային խուժան, ոչ մի փողոցային ապոպուլիստական շարժումներ ոչ ոք չկարողանա կազմակերպել։ Ոչ ոք չփորձի կազմակերպել փողոց շոու եւ այդ միթիկա երկինը գնա ու վերջանա։ Մենք ոչ Սիրիայի ճապ կարանք մնանք, ոչ Իրանի ճապ չենք դիմանալու։ Չենք դիմանալու։ Մի մտածեք, որ դուք ավելի խելացի ու շուստրի եք, քան են մեր 1.5 միլիոն նահատակները։ Մի մտածեք այդպիսի բաներ։ Ու մի տրվեք, այս սադրանքը, հրաճ ջան, դու սա դրանքից ես խոսում, կամ քես հարց տվող լրագրողը ինչ-որ սադրանքա տեսնում։ Այս ձեր պահվածքը, ձեր ընտանիքի, որ դու առավոտյան նման բան ես գրել, որ հետո երեկոյան մենք տեսնում ենք քո, короче, Տամոսինը լայվ անում, դրանից առաջ 엘իա լայվ անում։ Ու այսինքն սենյակի մեջ մենք ունենք Ար차ഖյան հիմնախնդիր փղի չափ մեծ արծը ու ինք այսս կծկվելով այս փղի կողքա այսս քայլելով քայլելով այսս լուսի կնոպկեն սխմելով մենզ ուզում է բացատրի որ լուսի կնոպկեն սխքում ես ակազվիցա մի հատ էլեկտրոէներգիայի կայարան այնտեղ է աշխատում ոնց դեռից ինչո՞վ շոճիկա խփում այդ գումարը գալիս մտնում է այս վարթուշի տուն այս վարթուշը պետք է ասես ձեռների մասս գոկնոցի վրա ասես մաքրի գնա ու վճարի այդ ամեն ինչը մենք խելքա սովորացնում Ո սաղս մորանան Արցախը, որովհետև Նիկոլը վախում է փղերից։ Նիկոլը փղից վախում է, չի կարող փղի մասին խոսա։ Հենց ասում է Արցախ, այսենց է ալնում։ Ո այս սաղ շուն, սա ի՞սա դրանքը։ Արավոտի ծիրիկուն դու քրոճի մարտը ի՞րիկուն արդեն քրոճի մարտը քրոճի դեդ երեխուն էլ կադրի մեջ։ Յանամըտեղ նյանկա չկա, մեծ քուրչիկա, ինչ չկա։ Լայվ եկ մտնում, Ձիշովի ձևով ռեյտինգ բարձացնենք։ Ինչ պետքա։ Դուք Արցախի ռեյտինգը բարձրացնենք, որտեւ Արցախի ռեյտինգը բարձրանալուց ավտոմատ Հայաստանին է բարձրանում դառնում ենք, այսինքն ուժասիական դառնում ենք, այսինքն сильный регион из всего։ Мирача ասեմ, լավ, ռեգիոնը գոն է, ռեգիոն այնոր այնոր քեզ հարգում են ասենք ապրիլյանից հետո արցախյան ազատամարտից հետո ռեյտինգը դա մի բան է որ այ այտենց գործով açում ու մենք եթե կարողանանք արցախի ռեյտինգի կարող մասին մտածել ոչ թե rp-ի մամայի ու չգիտեմ ինչի որ դուք ավելի sɛս քաղաքացուն մոտ քաղաքացի մենք քաղաքացուն ասեցինք որ կարելիա կարելիա հարեվանների տեղ էս ինչ բանը վճարել ой մամա ես չգիտեի բան էլի sɛս վիճակներ արցախովอ่ะ պետք զբաղ ով այնպես որ ես չլսեմ որ Թուրալ Գանջալի եւ կերպար կա որը Խանքենդի ընտրատարածքից ընտրվել է Ադրբեջանի մեջլիսում որպես Ստեփանակերտի Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչ եւ որը այսօր Ադրբեջանի պետական պատվիրակության անդամ է ԵԽԽՎ-ի մշտական կոմիտեում նշանակումը ինքը լեգիտիմ է եւ որ իր առաջին մասնակցությունը այդ մարմնում զուգակցվում է իր թվիտով, sorry, իր ասիստենտի թվիտով։ Ջոգում եք իշխակարտակի վրից են մեզի, իր մակարդակից են մեզ տրալից դր, դր, անում։ Այդ նավթի գինը ընկած, բանկայինը կոռուպցիայի մեջ մտած, այդ դիկտատորան էլ, այդ դիկտատոր երկիրը։ Կա կո ինչ-որ մյա գեղցի ունի ասիստենտ, որը թվիտ է գրում, որ իր շեֆը այդ գեղցին Ղարաբաղի ադրբեջանական համայնքը, իրավի ընց քուլ խոսքանձող խաղակներ, հա։ Ինքը ոչ մի է Ղարաբաղի ադրբեջանցիների ընդրյալ ներկայացուցիչն է, այլ նաև Ղարաբաղի ադրբեջանցիների եւ հայերի այսպես տրալիտ են մեզանում։ Ինչո՞ր Ալիևի շեստ, միաթ գեղցի, լակոտի ասիստենտի մակարդակով։ Ջոգիր Նիկոռ, հասկանում ես, ինչը հնարավոր չէ առհասարակ պատկերացնել ոչ Ռոբերտ Քոչարյանի, ոչ Սերգեյ Սարկսյանի օրոք։ Դու հասկանում ես, թե ինչքան դու ճես զգում այդ մակարդակին։ Կամ ել հասկանում ես, ու էս ամեն ինչը առելես դիտավորությամբ ու ըստ քո աներձակի գրած ստատուսի, այդպե՞ս բաներ, երբ որ կատարվումա այդպե՞ս պետական դավաճանության բաներ, է սովորաբար պետք է այդպե՞ս քրեական գործերում, մմմմմմմ, հա? Լախում եք որ այդ գործերով է գնալու, որովհետև վիզ դեկարանտին ոչ միտեղ չեք թռնելու, թռնելու տեղը չկա, էս ամտեր կարանտինը չի բրծնում։ Ուրեմն, to cut the story short, ու դեպ էփում եմ հրաժարական գրի անուլիկ ջան լայվ մտի լայվում էլ հարցրու ժողովուրդը դες կոգնի որ դու քրաժարական գրեք լիքը խելացի մարդիկ կան որ պեսի առանց արյան առանց այս շոուների որտեւ ամեն անգամ դուք շոու անեք ես ավշի չեմ ոգնում լիքը չոգնողներ կան ելնելու ենք այս ձեր սաղես ուտկեք այսպես տուն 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 այս խփամ կրակեմ կյանք հարս չկա էներգիա սապակասա բայց դուք մարտ եղեք դուք մարտ եղեք հրաժարականը գրեք կոալիցիոն ուժերի քոնֆերանսա ինչա հավաքեք հավաքեք աշմիացնում դուրը փակեք այնտեղ դուս չգաք ինչեվ չորոշեք Օվ ոնց ինչ դերը ստանձնելու որ հատ-հատ երկրի բոլոր բնակիչներին իմանալ, բոլորի կարիքները հասկանալ, բոլորի սոցիալ-տնտեսական խնդիրները այս դժվարագույն պայմաններում կարողանալ գլուձել առանց մեր անվտանգության ու պաշտպանության ոլորտում որևէ զիջում կատարելու ու հա՞, այտենց երկու R-ն եք մի քիչ կատարվում, դա պետության կայացման գործընթացի այն նորմալ փուլերից է, ոչ ճանուղ երախեն, թղթերից բռնված, գայլումը հետո սկսում են նորմալ ղայլել, հետո արդեն սկսում են վազել։ Մենք պետքա անցնենք այս այդ հետաքրքիր ստադիային, որը հետև արჩևում Կարսի ու Մոսկվայի լրացող պայմանագրերն են, որոնց ժամկետների սահմաններում Թուրքիան ցանկանում է, որ մենք չլինենք։ Կամ լինենք այնքան խեղճացած վիճակում, որ սիրուն մեր քթիտակից մեր հողերը սահցնեն ու տանեն, ու առհասարակ հայ այլևս հողային պահանջ չունենա Թուրքիայի հանդեպ։ Մի թողեք, եկեք այս մի անգամ գոնե փորձենք։ Էկեք նույնիսկ եթե չհաջողվի, ասենք որ փորձել ենք ու չի հաջողվել ասենք որ փորձել ենք ու չի հաջողվեց, օտերևի նա ցած անգամները չենք փորձել։ Այսքանը, շատ մերսի որ միացաք, մերսի է Սոժամին, այստեղ ներկայ եք գտնվում։ Ես ձեզ շատ-շատ եմ սիրում, մաղթում եմ լավ բարի սիրուն երեկո ամեն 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 ձեզով։ Всё, հաջողություններ ձեզ, աստված մեր հետ։